Բարև ձեզ, ես Կարեն Մարգարյանն եմ, սովորում եմ միջին դպրոցի 7-րդ դասարանում։ Մեր բակում աճում են շատ օգտակար բույսեր, այսօր ես կառանձնացնեմ նրանցից ավելուկը։ Ահա մեր ավելուկը, հիմա ես կհավաքեմ և իմ այրիկի հետ կհյուսենք և կչորացնենք, որպեսզի ձմռանը մենք ունենանք ավելուկի պաշար։ Ահա և մեր ավելուկը, գնանք հիմա հյուսենք։ Ինչպես երկար է ստացվել։ Ստեսություն։